Վարորդի մասնակիցներ դատանը լսելով վարորդի մասնակիցների կարծիքը որոշեց մեղադրյալ Լիդիա Արմենակի Մանթաշյանի նկատմամբ կիրառված խափան միջոց կալանքը փոխել, վերացնել, վերջինիս նկատմամբ որպես խափան միջոց կիրառել վարչական հսկողությունը, վարչական հսկողություն գրավ 2.500.000 դրամի չափով բացակայելու արգելքը։ Բացակայելու արգելքը դատանը բնականաբար կհասցրել իրավասու մարմին սահմանադրումների արգելելու մասով գրավի գումարը պարտավորեք վճարելու դատանի համապատասխան դեպոզիտ հաշվին, Երևան քաղաքի առաջնացյան Թարասյան քրեական դատանի դեպոզիտ հաշվին, այդ մասին ապացույցը որոշումը ստանալուն պես երաժամկետում ներկայացնելու դատանին, վարչական հսկողությունը, ուրեմն ձեր նկատմամբ կիրառվի վարչական հսկողության ընթացքում, ուրեմն դուք պարտավոր եք շաբաթը մեկ անգամ ներկայանալու պրոբացիայի ձեր տարածքային, այսինքն Երևան քաղաքի, դուք Երևան քաղաքում եք, Երևան քաղաքի քաղաքային մարմնի պրոբացիայի ծառայության շաբաթը մեկ անգամ գրանցվել, չփոխել առանց վարորդի իրականացնող մարմնի ձեր բնակության հասցեն, առանց վարորդի իրականացնող մարմնի թույլտվության ժամը 21:00-ից մինչև առավոտյան ժամը 9 չբացակայել ձեր բնակության վայրից, չշփվել քրեական վարույթով, սույն քրեական վարույթով մասնավոր մասնակիցների եւ վկաների հետ շփումները չունենալ, բացառությամբ ձեր պաշտպանների, բնականաբար նաեւ չշփվել հաղորդակցություն չունենալ նաեւ եւ այցելել մարդաշատ վայրեր։ Բնականաբար վարչական հսկողությունը պետք է իրականացվի Հայաստանի Հանրապետության կողմից սահմանված էլեկտրոնային միջոցների կիրառմամբ, որպեսզի այն պետք է կրեք դուք եւ չվնասեք այն, եւ չվնասեք այն։ Որոշումը ստանալու նաեւ խափան միջոց կալանքը նաեւ փոփոխելով դուք անմիջապես ազատ եք արձակում կալանքից այս թողեք ես ասեմ։ Անմիջապես ազատ եք արձակում դատական նիստերի դալիճից։ Որոշումը ստանալու պես այն կարող է 10 ժամկետում